Ղրղղզստանի հատուկ ծառայություններն էլ հայտնում են Ադրբեջանի 5 քաղաքացիների ձերբակալության մասին, որոնք երկրի ղեկավարության դեմ մահափորձ էին պլանավորում։ Фамилия Бейхуд Олмица. Год рождения. 1991. Откуда? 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 Я Азербайджан. Իդեպ հապկանդամ Ղրղստանի իշխանությունները հանրապետության քաղաքացիներին խորհուրդ են տվել ժամանակավորապես ձեռնպահ մնալ առանց պատճառի Ռուսաստան մեկնելուց, պատճառը անվտանգության անբավարար վիճակն է։ Ղրղստանն էլ թուրքալեզու պետությունների Ադրբեջանի դաշնակիցն է, բայց համատավար թույլ պետություն կենտրոնական Ասիայում։ Պատահական է արդյոք, որ Թուրքիան, Ադրբեջանը և Ռուսաստանը սինխրոն են գործում։ Տեսագրություններից արևմտյան մասնագետները եկել են եզրակացության, որ Արաս Աղալովի կառուցած համերգասրահը, որին կից գործում էին նաև զվարճանքի և առևտրի կենտրոններ, չի ունեցել ոչ հրդեհաշիջման, ոչ թունավոր գազերի ավտոմատ արտանետման պատուհաններ։ Նրանց դիտարկմամբ շինարարությունը հատկապես ներքին հարդարումն իրականացվել է չինական էժան շինանյութով, որ ի տարբերություն եվրոպականի ամենևին էլ հրակայուն չէ։ Կրոկուսը կառուցվել է 2009-ին, բայց առ այսօր ըստ արևմտյան աղբյուրների պետական լիարժեք գրանցում չունի։ Ըստ էության, դա ստվերային բիզնեսի օբյեկտ է, ինչից կարելի է ենթադրել, որ Աղալարովի ռուսաստանյան ադրբեջանական իմպերիան գործում է մեղմասած օրենքի շրջացմամբ։ Բաքվի մերձիշխանական Հաքին Ազը տարածել է Աղալարովի երկրորդ հայտարարությունը, բայց առանց նշելու որևէ աղբյուր, ինչից տպավորություն է ստեղծվում, թե դա արվել է հատուկ Ալիևյան Քարոշչյան միջոցի համար կամ կազմակերպել է հենց վերջինս։ Ցանկացած տեղ, եթե կամուֆլյաժով մարդիկ ավտոմեքենայից դուրս են գալիս 4 կալաշնիկովներով և սկսում բոլորին գնդակահարել, ապա պետք է հաշիվ տանք մեզ, որ ոչ մի անվտանգության ծառայություն, դա ռազմական գործողություն է։ Ինչ կարող է անել անվտանգության ծառայությունը, ասում է Աղալարովը։ Նա բնականաբար ժխտել է արևմտյան մամուլում մասնագետների գնահատականները և պնդել, որ շենքում հակահրդեհային համակարգը գործել է հենց դրա շնորհիվ, որ 6 ժամ տանիքը չի փլվել և մարդիկ սրահից հեռանալու հնարավորություն են ունեցել։ Աղալարովը սակայն հերքել է իր իսկ հայտարարությունը, որ անվտանգության ծառայության աշխատակիցներից մեկը զոհվել է։ Նա ասել է, որ մի աշխատակից համարվում է անհայտ կորած, մյուսը վիրավոր է։ Ըստ երևույթին Աղալարովին սկսել են տհաճ հարցեր տալ, բայց եթե նրա տեղեկությունը ճիշտ է և ահաբեկիչները մեքենայից իջնելուց հետո սկսել են բոլորին գնդակահարել, ապա ինչու են նա 3 երեկոյան ասել, որ նրանք ոչ թե մուտքից են շինություն մտել, այլ հարևան կառույցի տանիքից։ Իսկ եթե ահաբեկիչները հենց առաջին վարկյանից կրակ են բացել, ապա անվտանգության ծառայության աշխատակիցներից պետք է որ զոհեր ու վիրավորներ լինեին։ Ինչ կարող է անել անվտանգության ծառայությունը։ Դա ռազմական գործողություն է։ Աղալարովի ասացից հետևում է, որ Կրոկուս Սիթի Հոլի անվտանգության ծառայությունը ոչ մի դիմադրություն ահաբեկիչներին չի ցուցաբերել, բայց դա երևույթի մի կողմն է։ Աղալարովը, որպես սեփականատեր համերգասրահի անվտանգության համար, իրավական պատասխանատվություն չի կրում, քանի որ այդ գործառույթը, ինչպես հենց ռուսաստանյան մամուլն է վկայում, պայմանագրային հիմունքներով վերապահված է մասնավոր պահնորդական ընկերության, որի սեփականատերը իդեպ նախկին բաքվաբնակ ադրբեջանցի է։ Աղալարովն ինչու է նրան ապահովագրում, ծայվս հարց է։ Աղալարովն արդեն հայտարել է, որ համերգասրահը կվերակառուցվի։ Ըստ տեղեկությունների շինությունը ապահովագրված է, բայց ինչպես, եթե այն պետական համապատասխան գրանցում չունի։ Աղալարովը նույնիսկ պետական սուբսիդիա ստանալու հեռանկար է տեսնում։ Ադրբեջանական վտարանդիության աղբյուրները վկայում են, որ Աղալարովի և Իլհամ Ալիևի ավագ դստեր Լեյլայի ամուսնալուծությունը բիզնես գործարք է։ Ամուսնալուծվելով Լեյլա Ալիևան դարձել է Կրոկուս Հոլդինգի բաժնետեր, ինչ բաժնեմասով հայտնի չէ, ում է իրականում պատկանում Կրոկուս Սիթի Հոլը, Արաս Աղալարովին, թե Իլհամ Ալիևի ընտանիքին։ Եվ եթե Աղալարովին սկսել են կամ կարող են տհաճ հարցեր ուղղել, ապա պատասխանի որ բաժինն է Ալիևինը։
Իդեպ, Ադրբեջանի պետանվտանգության ծառայությունը տեղեկություն է հրապարակել, որ ձերբակալել է Ոման Բահրուս Ասկերովի, որ նահաբեկչական հարձակում է ծրագրել Ադրբեջանի մի շարք քաղաքներում. Ուշադրության է արժանի, որ Բաքվի հաղորդագրության մեջ նշվում է, թե ձերբակալվածը ավելի վաղ բնակվել է Ռուսաստանի Մուրմանսկ քաղաքում. Սա ուշագրավ դետալ է, հաշվի առնելով այն, որ ընդհանրապես Ադրբեջանի այսպես ասած հակաահաբեկչական բացահայտումն ուշադրության է արժանի Ռուսաստան ահաբեկությանը անմիջապես հաջորդելու հանգամանքի բերումով։ Բաքուն փորձում է տեղավորվել ինչ-որ տրենդի մեջ, ներկայանալով որպես ահաբեկության պոտենցիալ թիրախ, թե ապահովագրվել Ռուսաստանում հնարավոր տրամադրություններից, որոնք իհարկե անմիջականորեն կապված չեն Բաքվի հետ, սակայն առնչվում են Արաս Աղալարովին։ Ադրբեջանի նախագահը լավ գիտի թերևս, որ Ռուսաստանում էլ գիտեն իր և Աղալարովի հնարավոր առնչությունները, և ոչ միայն։ Ի վերջո, որ կառույցն է պատասխանատու ահաբեկչական սպառնալիքները հայտնաբերելու համար, առավելևս եթե դրանք ակնհայտորեն արտաքին ծագում ունեցող սպառնալիքներ են։ Իհարկե, արտաքին հետախուզությունը։ Իսկ ով է ղեկավարում Ռուսաստանի արտաքին հետախուզությունը? Սերգեյ Նարիշկինը։ Իսկ ով է Նարիշկինը? Նա Ադրբեջանի կառավարական շրջանակների հետ գործարար հարաբերություններ ու կապեր ունեցող պաշտոնյա է։ Ավելին, հիշենք, թե ով էր Ռուսաստանի անվտանգության խորհրդի նիստում կմկմում, երբ Պուտինը հարցնում էր Դոնբասի և Լուգանսկի անկախությունը ճանաչելու որոշման վերաբերյալ խորհրդի անդամների կարծիքը։ Այդ ամենը անշուշտ կարող է հանգիստ չտալ Իլհամ Ալիևին, և ոչ միայն այն պատճառով, որ ամենափոքր առնչության կամ անգամ կասկածի դեպքում Ռուսաստանը ինչ-որ քաղաքական որոշում կամ գործողություններ իրականաց չի գնալու իրականացնի Բաքվի դեմ։ Ռուսաստանը դա չի անի, եթե անգամ ցանկանա ամբողջ սրտով, որովհետև այսօր ունի Բաքվի կարիքը։ Բայց մյուս կողմից անմեկնելի է, թե ինչ և ինչեր կարող են անել այդ օրինակ դերությունները, այսպես ասած, խորքային պետության մակարդակով։ Արդյոք Բաքվում հակաահաբեկչական բացահայտումը այն էլ Մուրմանսկի բնակիչ ադրբեջանցու դեմքով Ալիևի պաշտպանական ռեակցիան է։